Բարև ձեզ, ազատության զրուցակիցն է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանը։ Պարոն Մուրադյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Դուք համաձայն եք այս վիճակին տրվող ընդհանուր գնահատականի հետ, վատ, բայց կայուն։ Ես ճիշտ ասած, գնահատականներից դեռևս միայն կարող եմ ասել, որ պանդեմիա գնահատականն է բնութագրում վիճակի լրջությունը, և կայուն, եթե նկատի ունենք կառավարելի, համաճարակաբանական լեզվով ասած և ինֆեկցիոնիստների, վարակաբանների լեզվով ասած, կառավարելի են համարվում այն վարակները, որոնք ունեն թե պատվաստանյութ, թե սպեցիֆիկ դեղ, և այդ առումով իհարկե COVID-ին դժվար է այս պահին ասել կառավարելի։ Պարոն Մուրադյան, դուք հիմա այս փուլում տեսնում եք վիրահատական միջամտության կտրուկ գործողությունների անհրաժեշտություն։ Եթե դուք ի նկատի ունեք ստեղծված իրավիճակում ավելի կտրուկ փոփոխություններ առողջապահական համակարգում, կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը հիմա չկա, և ըստ անհրաժեշտությունների պետք է դնել գործիքակազմը, ֆիքսենք թե ինչպիսի խնդիրներ կա այսօր ձևավորված և ինչպիսի խնդիրները չի հաջողվում լուծել։ Նոր այդ պարագային, երբ որ խնդիրը կլինի հաշվառված, խնդիրը կլինի թվայնացրած, խոսենք թվերով և ոչ թե հուզական։ Իսկ ինչ անել հիմա, խիստ կարանտինը կարծես արդյունք չի տալիս, ոստիկանության ուժերը չեն բավարարում, մյուս կողմից էլ արդեն մեկ ամիս է դիմակները պարտադիր են, բայց էլի հիմա տեսնում եք 400-ից 700 նոր դեպք օրական հաստատվում է։ Դիմակների հարցում կարծում եմ, որ շատ ավելի խորն է պետք այս հարցին առադառնալ, որովհետև տեսեք, որ WHO-ն պարբերաբար իր ոչ թե տեսակետն է փոխում, այլ հայտնում է նոր մոտեցումներ, մասնավորապես, որ չկան ապացույցներ, թե դիմակը ինչքանով է օգուտ տալիս բաց տարածքներում, չնայած ամսի 6-ին, հունիսի, եթե չեմ սխալվում, եղավ ևս հայտարարություն WHO-ի կողմից, որ դիմակների կրումը բաց տարածքներում արդարացված է միայն սոցիալական դիստանցիան անհնարին պահելու դեպքում, այսինքն եթե սոցիալական դիստանցիան չենք կարողանում պահել, այդ պարագայում բաց տարածքներում արդարացված է։ Կարծում եմ, որ դիմակների խնդիրը այս պահին առաջնահերթ չի, որովհետև տեսնում ենք, որ բնակչությունը իհարկե դիմակները կրում է, ինչքանով է դա հաջողվում կրել և ինչքանով է դա նպատակահարմար նույն դիմակով անընդհատ փողոցում երևալ, որովհետև ես կարծում եմ, որ դիմակները չեն փոխում, իսկ ինքը իրենով արդեն իսկ խնդիր է դառնում, երբ որ նույն դիմակը գրպանից հանած ցալած, օրերով օգտագործված, գույնը փոխած դիմակով գալիս են բժշկի մոտ, արդեն կարելի է ենթադրել, որ հենց այդ դիմակը, որը որ ճիշտ չի կրել, սխալ է կրել, արդեն իսկ դարել է նաև ինքը հնարավոր վարակի պատճառ, ոչ պարտադիր COVID-ի։ Հետևաբար կարծում եք դիմակները այն արդյունքը չպիտի տային, ինչը որ մարդիկ սպասում էին, որ մի ամսում թվերը պիտի շեշտակի իջներ։ Կարծում եմ, որ դիմակները իրենց արդյունավետությունը ապահովել են և շարունակում են ապահովել, և եթե սա օտեղաթիլային վարակի մասին ենք խոսքը գնում, իհարկե շնչուղիները պետք է պաշտպանված լինեն, և դիմակ կրելը փակ տարածքներում, ինչպես նաև հիվանդի հետ շփվելիս, ինչպես նաև սոցիալական տարածությունը անհնարին պահելու դեպքում, կարծում եմ, որ խիստ արդարացված է։ Բաց տարածքների մասին արդեն մեկ անգամ ասել եմ, որ ըստ իս մենակ գտնվելով այգում, օրինակ, դիմակ կրելը բացարձակ չի ապահովելու որևիցե մեկին, նաև ինձ որպես կրողի, բայց հաշվի առնելով, որ սա համապետական որոշումը, պարետի որոշումը, որպես քաղաքացի ես կենթարկվեմ այդ որոշմանը։ Պարոն Մուրադյան, այդ դեպքում ես հակառակ հարցը տամ, իսկ դիմակ դնելը կարող է առողջությանը վնաս լինել, դու գիտեք ինչ հուշկու արշավ է տարվում հիմա դիմակների դեմ ինչ-որ շրջանակների կողմից։ Այո, ես տեղյակ եմ այդ քննարկումներից, անշուշտ սրտային անբավարարությամբ հիվանդներին, դժվարաշնչությամբ հիվանդներին, իհարկե միայն COVID չի չէ երկրում այսօր մոլեգնում, այդ բոլոր հիվանդությունները, նաև քրոնիկ հիվանդությունները, նրանք առկա են, և իհարկե այդ հիվանդների համար դա կարող է խնդիր լինել, պետք է այստեղ ընդբռնումով մոտենան թե ոստիկանության մեր աշխատակիցները, և թե իրենք, հենց բնակչությունը պետք է հասկանա, որ եթե այդպիսի հիվանդություն կա, հնարավորինս սոցիալական դիստանցիան ապահովելու հետ կապված, հնարավորինս պետք է մեկուսացված կամ էլ հնարավորինս դուրս մնալ այդ սոցիալական խիտ տարածքներից, հաշվի առնելով, որ երկար դիմակ կրել նա չի կարողանալու, իսկ առանց դիմակ
լինելը դա նշանակում է շահարկման մշտական առարկա կարող է լինել։ Չի կարող մարդի ձեռքին էպիկրիզը վերցնի կամ տեղեկան կբժշկի, ասի գիտեք, ես սրտային անբավարարություն ունեմ և չեմ կարող անընդհատ լինել դիմակով։ Կարծում եմ, որ այստեղ պետք է ըմբռնումով մոտենան երկու կողմն էլ, թե պետական մարմինները իրավապահները և իհարկե նաև բնակչությունը, որը պետք է հասկանալով մոտենա այս հարցին և զերծ մնա հնարավոր շահարկումներից։ Առհասարակ կարծում եմ, որ այսօր առանցքային այնուամենայնիվ դիմակը չէ։ Ես ավելի կկենտրոնանայի ախտորոշման մոտեցումներին և բուժական մոտեցումներին, հաշվի առնելով, որ այսօր նրանք են դուրս գալի առաջի պլան, բայց չէ հանի օրակարգից բնավ կանխարգելման մեխանիզմները ապահովող գործիքակազմը, ներառյալ դիմակը, այո, պետք է կրեն, և կարծում եմ, որ դա չի հանում օրակարգից կանխարգելման գործիքակազմը, հաշվի առնելով, որ մենք անվերջ չենք կարող զորացնել բժշկական օգնության հարթակները, բժիշկների քանակությունը, մենք պետք է փորձենք այնուամենայնիվ զսպենք նոր սկսող դեպքերը և չտարածվի ներհիվանդանոցային վարակները, սա երկրորդ հատվածը, և իհարկե առաջի պլանում այսօր գտնվող բուժօգնությունը, բոլոր իր փուլային աշխատանքներով, արտահիվանդանոցային և հիվանդանոցային ներառյալ նաև վերակենդանացման բաժիններով։ Այդ մասին անպայման կխոսենք, մինչև դա պարոն Մուրադյան, դուք համաձայն եք, որ այնքան էլ կարգապահ ժողովուրդ չենք, համեցեք Հարևան Վրաստանը ձեզ օրինակ, այնտեղ կարանտինը արդյունք տվել է։ Ես ամենակիչը կուզենայի այս պահին ժողովրդի հետ կապված որևիցե մեղադրանքներ հնչեցնել։ Իսկ ինչ վերաբերում է երկրներին, որտեղ հաջողվել է, կարծում եմ, որ կարելի է հրավիրել մասնակիցներ և բնավ ոչ ամբիցիաների հարցը և ոչ էլ ինքնահաստատման խնդիր ունենք, կարող ենք փորձի փոխանակման սկզբունքի ձեռնելով, որը միշտ կիրառել ենք եղբայրական երկրների միջև, կարող ենք անպայման հասկանալ, թե որն է հաջողության բանալին և քիչ մեղադրենք մեր բնակչությանը, որը պաշտպանելու կարիք ուներ և ոչ թե մեղադրվելու։ Շատ լավ, այդ դեպքում սխալը գուցե այլ տեղում է, ձեր գնահատմամբ որտեղ է առաջին հերթին Հայաստանը սխալվել, որ դրվագից, ինչպես ասում են, թելը կորցրել ենք։ Ես այդ հարցին բազմիցս պատասխանել եմ, որ այս պահին վերլուծել և հուզական դաշտում մեղադրանքներ հնչեցնել կամ սխալներ իհայտ բերել անարդյունավետ և անշնորհակալ գործ է և իհարկե վիճակը ավարտելուն պես խորը անալիտիկ աշխատանքի անհրաժեշտ, որ երբևէ մենք չունենանք այսպիսի օրասական վիճակ, երբ որ մենք արտակարգ դրությունը ամիսներով շարունակում ենք և կարծես թե դեռևս բարձանում ենք տվերում։ Մենք պետք է կարողանանք հասկանալ, որ այսօր պետք է մտածել ոչ թե ինչու այսպես, այլ ինչպես կարող ենք այս իրավիճակից դուրս գալ։ Պարոն Մուրադյան, երբ ասվում է պիկ, դրա տրամաբանությունը որն է, որ ինչ-որ փուլում պիտի դեպքերը շատանան և հետո սկսեն նվազել, ինչու։ Նա վիճակագրական տվյալներ են աշխարհի, որոնք որ վկայում են, որ կտրուկ բարձացումը, դա բերում է իհարկե միանգամից առողջապահության զորությունների սպառմանը և ամբողջ աշխարհում փորձեցին խուսափեն այդ կորագծերի կտրուկ բարձացումից և փորձեցին կորը ճկել, ավելի ներքև պահել, որ հնարավորինս առողջապահության հզորությունները թույլ տան այդ արավիսկի հետ կարողանան աշխատանքը իրականացնել։ Չեմ կարծում, որ պիկն է բնութագրելու այսօրվա վիճակը կամ մեզ խոստումնալից հեռանկարներ հարտելու։ Պիկը դա վիճակագրական ցուցանիշ է, որով պետք է աշխատեն մասնագետները։ Մեր անելիքները այսօր ավելի հստակ են, թե բուժող անձնակազմի, թե կանխարգելում ապահովողների և իհարկե բնակչության և պետության փոխհարաբերություններ այս հարցում։ Շատ հստակ են, երկրում կա խնդիր և բոլորը ըմբռնումով պետք է այս հարցին մոտենան։ Եվ անգամ եթե կանխարգելման գործիքակազմը ոչ ընկալելի է, ապա վստահությամբ լցվելով պետական մեխանիզմների հետ, պետական մոտեցումների հետ, պետք է բնակչությունը ենթարկվի, բուժանձնակազմն էլ անկախ իրավիճակի լրջության կամ խնդրահարույց կողմերից պետք է միասնական աշխատանք կանի ըստ պրոտոկոլների, որոնք հաստատված են և ոչ թե կամայական մոտեցումներ լինեն։ Այնուամենայնիվ կասեիք, որ հիմա Հայաստանը իր պիկում է։ Ես դժվարանամ այդ հարցին պատասխանեմ, մենք պիկում ենք այս պահին, թե դեռ պիկը մեզ սպասում է։ Կարծում եմ, վիճակը բավականին լուրջ է, տեսնելով օրվա ընդունելությունը հիվանդանոցում և տեսնելով պաշտոնական վիճակագրությունը, իդեպ ոչ եմ անում ևս մեկ անգամ միայն պաշտոնական վիճակագրական տվյալներին հետևել,
Կարծում եմ, որ մենք այս պահին դեռևս չենք հասել այն գագաթնակետին, որի մասին դուք ակնարկում եք։ Պարոն Մուրադյան, իսկ ճիշտ է այս պնդումը, ինչքան շատ թեստ, այնքան նոր դեպք։ Տեստերը իհարկե հայտ են բերել թաքնված դեպքեր, ասիմպտոմ դեպքեր, բայց այստեղ ոչ այդքան քանակական խնդիրն է, ինչքան ես կուզենայի որակական խնդրի վերաբերյալ խոսենք, որտեղ տեստերի դրական լինելը դեռևս չի նշանակում, որ հիվանդանոցային բուժման կարիք կա, ինչպես նաև տեստերի բացասական լինելը, այստեղ կարևորագույն առանցքային հարց ենք բարձրացնում եւ կարծում առաջի անգամ ձեր եթերում ասա հնչում, որ տեստերի բացասական լինելը բնավ չի նշանակում, որ այդ բուժառուն կամ հիվանդը փաստացի չի կարող լինել վարակիչ կամ էլ ունենա բավականին լուրջ անգամ վերակենդանացման բաժամունքի կարիք ունեցող հիվանդ։ Ինչի մասին վկայում են մեր բազմաթիվ դիտարկումները։ Տեսեք, տեստերի նմուշարման գործընթացը բավականին նուրբ գործընթաց է եւ ունի իր անհրաժեշտ գործիքակազմը փուլավորման հետ կապված թոքաբորբի կամ ուղակի դիմելիության, երբ որ ինքը պրոցեսը դեպի փոքր ավելի շատ է իջած եւ բրոնխիոալվեոլյար արդեն այս անատոմիական փորձում եմ եզրույթներից զերծ մնալ, բայց փորձեմ բացատրվեմ, բկանցքից վերջրած տեստի բացասական լինելը չի վկայում ըստ մեր դիտարկումների եւ ըստ այն տվյալների, որ արդեն իսկ հրապարակումը WHO-ն, որ այդ հիվանդը COVID չունի կամ չպետք է դիտարկվի որպես COVID, անգամ իր դասակարգման մեջ WHO-ը 25 մարտի արդեն տվեց համապատասխան կոդը, տվեց U07.1, դա որը որ դրական է, վիրուսը իդենտիֆիկացված է, եւ U702, երբ որ բոլոր կլինիկական լաբորատոր ռադիոլոգիական ընթացքով ապահոված արդեն կարծես տվյալներով հիվանդի մոտ չի իդենտիֆիկացվում վիրուսը, եւ այս հիվանդները եւս պետք է վարվեն որպես կորոնավիրուսով ախտարված թոքաբորբեր կամ կորոնավիրուսով ուրեմն ախտարված հիվանդներ։ Սա առանցքային նշանակություն ունի հիվանդանոցային ֆանսում, հաշվի առնելով հենց բացասականը գալիս, այդ հիվանդները հայտնվում են սպիտակ զոնայում եւ ազատ շփման գործընթաց է տեղի ունենում։ Այդ հիվանդները եւս միացվում են եւ վերակենդանացման բաժիններում արհեստական շնչառության ապարատների, այդ հիվանդների ամբողջ հակահամաճարակային գործընթացը կարծես թե դուրս է մնացել ընդհանուր հակահամաճարակային մեր ամբողջ կազմակերպված աշխատանքներից, եւ այստեղ ես կարծում թե նշառումը, թե բացասական, բայց կլինիկո լաբորատոր ռադիոլոգիական պատկերով հիվանդները պետք է դիտարկվեն այնպես, ինչպես ամբողջ աշխարհում որպես կովիդով հիվանդներ։ Միգուցե մի քիչ նեղ մասնագիտական ասեցի, բայց սա կարևորագույն նշանակություն ունի, թե առանցքային հարց է այսօր, օրվա խնդիրը ես կարծում այսօր ոչ այդքան դրականների թվականակին հետևելն է, ինչքան բաց չթողենք բացասական պատասխանող թոքաբորբով հիվանդների, որոնք որ դիմում են հիվանդանոց եւ տանում են բուժօգնություն։ Ավելի ոչ մասնագիտական լեզվով ասած, պարոն Մուրադյան, սա նշանակում է, որ մարդը կարող է ունենալ ախտանիշներ, թոքաբորբ, բայց թեստը միևնույն է բացասական ցույց տալ, եւ դա այնուամենայնիվ չի նշանակում, որ նա կորոնավիրուսակիր չէ։ Այո, այո, ես կարծում եմ, որ շատ ճիշտ ընկալեցիք, որովհետև բացասական RNC տեստը, PCR տեստով, երբ որ արդեն RNC-ն որոշվում է եւ բացասական ստանալը դեռ չի նշանակում, որ մի անգամ բացասականը, բայց կլինիկական ախտորոշում ունեցող, կլինիկական դրսևորում ունեցող հիվանդը չպետք է գնահատվի կրկնակի նմուշարվի կամ չպետք է գնահատվի առհասարակ որպես COVID-ով, բայց ոչ իդենտիֆիկացված վիրուսով։ Անգամ ասում են, որ դասակարգման հատուկ կոդը արդեն դրված մարտի 25-ից աշխարհով մեկ, որ նման հիվանդները պետք է դասակարգվեն որպես COVID-ով հիվանդներ, եթե ունեն համապատասխան կլինիկական, լաբորատոր եւ իհարկե ռադիոլոգիական։ Ես ձեզ օրինակի համար կարող եմ ցույցադրել այս պահին նկարը, որ պատկերացնեք, որ թոքաբորբի պատկեր ունեցող հիվանդը, անգամ եթե COVID բացասական է այս պահին, երբ որ դիմում է հիվանդանոց եւ իրեն մենք աուսկուլտատիվ կամ ռադիոլոգիապես դնում ենք թոքաբորբ դիագնոզ, բայց ունեն COVID բացասական պատասխան PCR-ի տված, չպետք է դիտարկվի, որ նա բացարձակ պետք է լինի ազատ զոնայում եւ չդիտարկվի որպես կորոնավիրուսով պայմանավորված թոքաբորբ։
Պարոն Մուրադյան, տանը բուժվողներին թողնել պոլիկլինիկաների, այսպես հայեցողությանը կամ պոլիկլինիկաների բուժմանը, որքանով ճիշտ որոշում էր հաշվի առնելով, թե ինչքան են կաղում պոլիկլինիկաները, և մենք հիմա ամենաշատ կանգատները հենց բժշկական այդ հաստատություններից ենք ստանում։ Կարծում եմ, որ աշխարհացված մոտեցումա, որովհետև մենք չենք կարող բոլոր հիվանդներին անկախ վիճակի ծանրությունից հոսպիտալացնենք, և նպատակահարմարել չէ։ Նրանք կարող են ասիմպտոմները ինքնամեկուսացվեն, իսկ թեթև ձևերը պետք է իհարկե ամբուլատոր պայմաններում բուժվեն տան պայմաններում, պոլիկլինիկական բժիշկների հսկողության ներքո լինեն, և այն շեմը, որից հետո նա պետք է հոսպիտալացվի, չպետք է ուշացվի, որովհետև այդտեղ է հենց գաղտնիքը այն ծանր դեպքերի չարաբաստիկ, որ հասնում են հիվանդանոց արդեն բավականին ցածր սատուրացիայով, ի նկատի ունեմ թթվածնի հագեցվածությամբ, ծանր թոքաբորբերով, բարձր ջերմությունով, երբ որ պոլիկլինիկական ծառայության այդ շեմի ուշացումը բերում է վիճակի վատարացմանը և իհարկե դժվարացնում է անգամներով հիվանդանոցային բուժման գործընթացը։ Դեռ որքան է հնարավոր մեծացնել մահճակալային ֆոնդը և արժե արդյոք դա անել, օրինակ ասենք ձեր համալսարանական հիվանդանոցը ներգրավել, Նայիրի բժշկական կենտրոնը և այլն, ու այդ դեպքում ինչ անել այլ հիվանդություններ ունեցող մարդկանց հետ։ Նայեք, յուրաքանչյուր խնդիր, եթե չափագրում ենք և դնում ենք նպատակ, ինքը պետք է ունենա իր գործիքակազմը, հարթակները, մարդկային պաշարները, ֆինանսական պաշարները, նորմատիվ ակտերը, այս հարցում իհարկե պետք է լինի նպատակից ելնող գործիքակազմ, թվայնացրած գործիքակազմ։ Եթե մենք վերցնում ենք, մենք մեր գույքագրում ենք անում, թե ինչքան մահճակալ ունենք և ինչքան է պահանջարկը այսօր, նոր կարող ենք գնահատել կարիքները։ Պահանջարկը դեռևս չձևավորած, փորձում ենք ասել մեր կարիքները և եղած հնարավորությունները։ Ես համոզված եմ, որ պահանջարկից բխող է պետք դնել խնդիրը։ Եվ այսօր ունենալով երկրում, եթե չեմ սխալվում, 12450 մահճակալը, բայց չէ որ բացի COVID-ից մենք ունենք նաև emergency դեպքեր, մենք ունենք ծնդոկնություն, մենք ունենք դիալիզով հիվանդներ և առհասարակ ունենք հիվանդներ, որոնք հոսպիտալ բուժման կարիք ունեն։ Այս հաշվարկները պետք է դուրս բերվի այդ ընդհանուր պահանջարկից, այս հաշվարկները մշտական իրենից ներկայացնող կոնստանտ ունեմ երևույթ պետք է լինեն երկրում։ Այստեղ պետք է անպայման հաշվի առնել նաև, որ այն հիվանդները, որոնց մենք այսօր մերժում ենք հոսպիտալ բուժումը, ստացիոնար բուժման պայմաններում և ավելի ենք խորացնում քրոնիկական նրանց հիվանդության ընթացքը, իհարկե հետագայում, եթե սա երկար տևի այս խնդիրը, ունենանք ավելի ծանրացած, օրինակ, խոցով հիվանդը, որը որ կարող է թերապևտիկ բուժման գործընթացի կազմակերպիչ կազմակերպման դեպքում ուղղակի թերապևտիկ բուժում ստանալ, կարող է հասնի մինչև վիրահատություն։ Մի շարք նման օրինակներ կարող են բերել, երբ պլանային վիրաբուժությունը չկազմակերպելու հետ, երկարատև չկազմակերպելու հետ մեկտեղ, մենք կարող ենք ունենանք լրջագույն վատարացում առողջապահական ցուցանիշների հետագայում, մեկ տարի անց օրինակ։ Այնուամենայնիվ, այսօր մահճակալների նոր ծավալելու խնդիրը պետք է կապված լինի ձևավորված սուրբ ձևավորված պահանջարկի հետ։ Եղած մահճակալներից պետք է emergency մահճակալների թվականակը դուրս գայ, այն ինչ որ զբաղացնում են սուր անհրաժեշտություն ունեցող հիվանդները, և ձևավորելով մնացած ամբողջ մնացորդը տեսնելով հասանելիությունը մարզային, քաղաքում, մենք կարողանանք նոր ճիշտ հաշվարկ անելուց հետո թվայնացրած պատասխանել այս հարցին։ Նորից կրկնում եմ, խնդիրը պետք է թվայնացվի և ոչ թե հուզական դաշտում ուղղակի քննարկվի, տվեք ռեսուրսներ, ռեսուրսները չի հերիքում։ Իդեպ ձեր առաջարկած այդ մեկուսանից, եթե չեմ սխալվում, 10 մահճակալով, ի վերջո օգտվեց նախարարությունը, թե ոչ։ Մեր մեկուսարանը 10 մահճակալի մեկ մեկուսարան, ունենք 4 մեկուսարան, առհասարակ, եթե խոսքը գնում է Հերացի հիվանդանոցի մասին, այս պահին 52 թոքաբորբով հիվանդ ապարկած, որից իդենտիֆիկացված COVID-ով 26-ը, երկրորդ 26-ի մոտ համոզված եմ, որ եթե անգամ իդենտիֆիկացիան չկա, ապա հակամարմինները շատերի մոտ իմունոգլոբուլին M-ը, որը որ վկայում է սուրբ ուրեմն փուլի մասին հիվանդության բարձրեն, և պետք է դիտարկել համաձայն միջազգային պրոտոկոլների որպես COVID, և Հերացի հիվանդանոցը, եթե չեմ սխալվում, 50-ից ավել մահճակալներ ծավալեց, որից 15-ը դիվերսիֆիկացեց, 35-ը նոր բացեց։ Սա մեկուսանի մասին չի խոսքը։ Մուրացյան հիվանդանոցը, եթե չեմ սխալվում, 25, 30 մահճակալ ծավալվեց Միքայելյանում, և այս պահին Միքայելյան հիվանդանոցում ևս 140 մահճակալ նախարարության հետ առողջապահության ևս կազմակերպում ենք, որ կարողանանք
անհրաժեշտության դեպքում ծավալել, իդեպ Միքայելյան հիվանդանոցը եւ Հերացի հիվանդանոցը իր վրա վերցեցին ամբողջ ծավալները, որոնք որ դիալիզի հիվանդների հետ կապած եւ շտապօգնության մեծ մասը քաղաքի կենտրոնի, հաշվի առնելով որ Մասիվի Սուր Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցը դարձավ COVID կենտրոն եւ այդ 145 դիալիզով հիվանդները հայտնվեցին մեկ ամսվա ընթացքում կազմակերպվեց դիալիզի բաժանմունք Միքայելյանում եւ շտապօգնության մեքենաները, ինչպես նաեւ մանկական ծառայությունը Մուրացյան եւ Հերացի հիվանդանոցներում։ Կարծում եմ նաեւ մնացած քաղաքի հիվանդանոցներում էլ կան անհամեմատ ճնշից, սակայն բավականին մեծ բեռ վերցրեց բացի մեկուսանեից իր վրա համասարանական հիվանդանոցը։ Իսկ ուսանողները միացել են պայքարին, դուք կոորդինատորայի ուսանողների խումբ էիք պատրաստել եւ առաջարկել նրանց օգնությունը։ Այո, շատ մեծ քանակությամբ միացել են եւ կլինիկական օրդինատորները եւ ուսանողությունը։ Ես միանշանակ կարող եմ ասել, միայն հպարտանում եմ իրենցով, թե ինչպիսի բարձր պատրաստակամությամբ իրենք արձագանքեցին անկախ կոչերից, անկախ իրավիճակից, առավելևս վճարումներից ստեղծված իրավիճակին, վստահորեն առանց ամպագորգոր բարերի կարող եմ ասել, որ արժանի, շատ արժանի սերունդ է սպասում Հայաստանի բժշկական ապագայում։ Ինչ վերաբերում է այսօր պատրաստվող ուսանողներին, միայն 150 հոգանոց այսօր կարող եմ ասել գումարտակ Միքայելյան հիվանդանոցում վերապատրաստվում է սիմուլյացիոն կենտրոնում կամավորների, որոնք անցնելով սիմուլյացիոն կենտրոնը, որտեղ սիմուլյատորներ են դրած, որից հետո իրանք պետք է 10-10 օր անցնեն վերակենդանացման բաժիններում եւ նոր դրանից հետո ստանան համապատասխան գիտելիքները այն օնլայն դետեսելեք դասախոսություններից, որով արդեն 250 թե 230 հոգի վերապատրաստվել են եւ մտնեն վերակենդանացման բաժիններ աշխատելու որպես բուժակներ։ Ես կարծում եմ, որ այն ռեեստրը, որի բացակայությունը այսօր մեզ համար օրհասական է, բժիշկների ռեեստրը եւ առանձնահատուկ ռեանիմացիոն բուժքույրերի ռեեստրը, կարծում եմ, որ կարող է համալրվի հենց այս երիտասարդներով, որոնք որ այս մեկ ամսվա ընթացքում կարող են հենց ասել ամառային դպրոց են անցնում սիմուլյացիոն կենտրոնում, վերակենդանացման բաժիններում եւ այդ երրորդյա դասընթացներում, տրեյնինգներով, որով կարող են համալրեն բուժակների վերակենդանացման քույրերի հետ։ Դժվար է միանգամից վերակենդանացման բաժանմունքի քույր աշխատել, որովհետև դա բարձր որակավորում պահանջում, ուրեմն պահանջող աշխատանք է, բայց այնուամենայնիվ նրանք գալիս են օգնելու։ Ես կարող եմ ասել, որ վաղը մեզ մոտ Հիպոկրատի երթման արարողությունն է այդ տարվա, որը մենք ամեն տարի կազմակերպում ենք, եւ նրանք հեշտեգ են դրել, որ գալիս եմ օգնեմ հենց այս բարակապակցությունով, երթվում եմ, մյուսը գալիս եմ օգնեմ։ Ես ուրախ եմ, որ դա իրենց նախաձեռնությունն է եւ հավատում եմ, որ իրենք կարողանան։ Պարոն Մուրադյան, ես այս հարցերը պատահական չէի տալիս, հայտնի է, որ համալսարանի եւ առողջապահության նախարարության միջեւ կային խնդիրներ, մասնավորապես ձեր եւ նախարարի ջրերը նույն առով չեն հոսում, դուք դատի եք տվել զրպարտության համար Արսեն Թորոսյանին։ Հիմա կա այդ փոխմբռնումը, որ պետք է կուր միասին աշխատել։ Նախ համասարանը երբեք չի ունեցել խնդիր առողջապահության նախարարի հետ եւ կարծում եմ, որ գործը գործ, պատիվը պատիվ։ Եթե անձնավորված խնդիր կա, դա չի կարելի խառնել համասարան եւ պետական լիազոր մարմին, որովհետեւ սա կառույցներ են, որոնք ապահովում են երկրի առողջությունը եւ ապագա առողջությունը։ Ինչ վերաբերվում է անձնավորված խնդրին, ես այդ հարցին արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ ստեղծված իրավիճակում մարտի 25-ին դիմել եմ իմ փաստաբանին, որ կասեցնեն այս պահին գործընթացը, հաշվի առնելով, որ անձնական անգամ դաշտում պատասխանող կողմը կարող ունենա գեր զբաղվածություն, ինչպես նաև հայցորդ կողմը, եւ կարծում եմ, որ այս պահին հարիր չէ հանրության առջև կամ առհասարակ իմ խղճի առջև ես շարունակեի այդ գործընթացը, սակայն հուլիսի 8-ին, եթե չեմ սխալվում, նշանակված, եթե ես չեմ սխալվում, փաստաբանի հետ է պետք այս հարցը ճշտել, որոշակի ձևակերպումների հետ կապված նիստ պետք է ընդանա, եւ ես փաստաբանի հետ անպայման այս հարցին կանդրադառնամ, թե մենք ինչքանով նպատակահարմար ենք գտնում այս պահին ունենալ անգամ ընթացակարգային լսումներ, հաշվի առնելով զբաղվածությունը թե հայցորդի, թե պատասխանող կողմի։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ անձնական որևիցե փոխհարաբերություն չի կարող նման երկրի առջև տարածած խնդիրը գերազանցել եւ քննարկվել որպես օրվա խնդիր։ Պարոն Մուրադյան, ես նաեւ ճիշտ նկատեցի, որ դուք այս փուլում ձեռնպահ եք մնում քննադատել նախարար Թորոսյանին։ Ես կարծում եմ, որ քննադատությունը, առողջ քննադատությունը միշտ գործին օգուտ է, եւ անգամ երեկվա մեր այս հավաքը, որ մենք ունեցանք մեր ամբիոնի ղեկավարների, վերակենդանացման բաժանմունքների ղեկավարների հետ,
հարց վերաբերում էր COVID բացասական պատասխաններին եւ արկա թոքաբորբերի, եւ ես համոզված եմ, որ սա առանցքային հարց է, եւ երեք այս հարցով գրավոր պետք է պատրաստենք նամակ, որ դիմենք առողջապահության նախարարություն, որ հատուկ ուշադրություն գրավեն այս հարցերի վերաբերյալ, որովհետեւ այստեղ քննադատությունից կամ առաջարկներից խուսափելը սա ինչ-որ ինֆանտիլ, ոչ հասուն, ոչ քաղաքակիրթ եւ ոչ էլ մարդասիրական մոտեցում պետք է գնահատել։ Ես գիտում եմ, որ այստեղ հարաբերությունները պարզելու ժամանակ չէ։ Ձևավորված է մեկ ճակատ, որին պետք է Հայաստանը պատասխան տա։ Այդ ճակատը այսօր կոչվում է COVID-ի դեմ պայքար։ Պարոն Մուրադ, որովհետեւ միջանցքն է հարաբերություն, չի կարող լինել որոշիչ, որ քննադատություն չլինի։ Ինչ վերաբերվում է առհասարակ խնդրի ստեղծման, թե ինչու է այսպես ստեղծվել, ես խոսք եմ տվել, որ երբ որ հարցը օպերատիվ վիճակից դուրս կգա, լայնածավալ անալիտիկ աշխատանքը կիրականացվի եւ փուլային կվերլուծվի ստեղծված խնդիրները, եւ դժվար գտնեք իզնից ավելի խիստ քննադատ այդ պահին, բերող հիշալ պաշտոնյաների վերաբերյալ, բայց այսօր կարծում եմ, որ միայն կառուցողական մոտեցումներով պետք է հագեցած լինի մեր առօրյան։ Կորոնավիրուսին վերադառնալով, պարոն Մուրադյան, մասնագիտական որոշ շրջանակներ ասում են, որ նկատվում է հիվանդության եւ նաեւ մահացության երիտասարդանալու միտում։ Ես կարծում եմ, որ այն մոտեցումը, որը որ ի սկզբանե որտեգրվել էր, որ առողջապահական մարմինների ամբողջ աշխարհում, որ սա տարեց եւ քրոնիկ հիվանդների հիվանդություն է, կարծես թե այդպես փորձում էին հնարավորինս մեղմացնող երանգ տալ, չնայած որևիցե տարեց մարդ կամ որևիցե քրոնիկ մարդ չի կարող դատապարտել միայն իր կարգավիճակից, տարիքից կամ իր քրոնիկ հիվանդությունից ելնելով, նրանցից յուրաքանչյուրի համար մինչևերջ պետք է պայքարել։ Եվ կարծում եմ, որ երիտասարդացման գործընթացը, եթե նկատի ունեք, որ երիտասարդ դեպքեր կան, որոնք որ դրամատիկ ավարտ են ունեցել, նրանք եւս պետք է խորը վերլուծվեն, ավաղ հերձումները, որոնք որ պատանատոմիական այդ հետագիծն են ապահովում, պատանատոմիական վերլուծությունը տալիս է ամբողջական ընթացքի պատասխանները բժշկության մեջ, սա կարևորագույն փուլ է հետագիծը ապահովելու եւ որակը գնահատելու։ Մեր զրույցի կարծում եմ, որ երիտասարդացման ամբողջ գործընթացը պետք է նաեւ վերլուծվի այս բացասական COVID բացասական ստացած պատասխաններով հիվանդների մոտ, որովհետև ավաղ մեր հիվանդանոցներում ունեցանք դեպքեր, որոնք որ ավելի երիտասարդ տարիքային խմբում էին, սակայն ունեին բացասական COVID բացասական պատասխաններ։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ սա մտահոգիչ է եւ պետք է լինի ուշադրության առանցքում։ Մեր զրույցի սկզբում դուք ասացիք, որ քանի պատվաստումը չկա, վտանգը վերացված չէ։ Պարոն Մուրադյան, ընդհանրապես պատվաստումների մասին ձեր դիրքորոշումը, այս շրջանակները, որոնք հիմա դիմակների դեմ են պայքարում, պարզ է, չիպավորել էլ չէ, էլ կոդավորել են ասելու եւ չգիտեմ ինչ, եթե այդ պատվաստումը պատվաստանյութը հայտնաբերվի։ Գիտեք, առհասարակ ես խիստ կողմնակից եմ, ջատակողներից եմ պատվաստումների, եւ կարծում եմ, որ այս հարցում սա համամարտկային ձեռբերումներից մեկն է քաղաքակրթության պատասխանները եւ կառավարելի ինֆեկցիոն պրոցեսները։ Բայց վիճակագրական տվյալ դեզ ասեմ, թոքաբորբերից, որոնք որ պնևմակոկով են ուրեմն պայմանավորված, նրանցից մահանում է տարեկան մոտ 2.5 միլիոն աշխարհում մարդ, այսինքն ամսական մոտ 200,000։ Կորոնավիրուսից 6 ամիսների ընթացքում աշխարհում մահացել է 500,000-ից մի փոքր ավելի, եթե չեմ սխալվում թվով, ողբերգական դեպք են եղել։ Եվ տեսեք, որ ամսական 100,000 եւ 200,000, եթե 4 թվերի մասին խոսենք, չնայած մահվան մասին խոսելի շատ դժվար է այդպիսի 4 վիճակագրական թվեր բերել, սակայն այն ինֆեկցիան, որի մասին այդքան մեծ թվեր կան, նրանք կառավարելի է քաղաքակիրթ երկրներում, որտեղ կա պատվաստումներ եւ կա համապատասխան բուժման մեխանիզմներ, չնայած մեծ թվականակով մարդկանց կյանքը տանում աշխարհում եկան երկրներից, որոնք որ չեն կարողանում ապահովել պատվաստումների ծածկույթ իրենց երկրում։ Շատ մտահոգիչ է մեր երկրում պատվաստումների տոկոսի նվազումը, սա ծայրահեղ մտահոգիչ երևույթ է, մենք պետք է պայքարենք այս թվի հետ կապված, հաշվի առնելով, որ կոլեկտիվ իմունիտետի ընդհանուր գաղափարախոսությունը սա քաղաքակրթության ձեռբերումներից մեկն է, երբ որ
96% անոստացկույթ ունենք, իսկ իմ առանձին մարզերում կարող արդեն 80-81 թվի մասին է խոսքը գնում։ Այդ կոլեկտիվ իմունիտետի լրջագույն վատարացման մասին կարող ենք ունենալ առողջապահական և նաև հումանիտար դրամատիկ զարգացումներ։ Այնպես որ պատվաստումների հետ կապված կարծում եմ հանրային խոսք ասողները պետք է շատ զգույշ լինեն։ Պատվաստումները դա լրջագույն քաղաքակրթության ձեռքբերումներից մեկն է, որը թույլ են տվել հաղթահարել ինֆեկցիոն հիվանդությունները նրանց կառավարելի պահելով, ինչպես նաև հակաբիոտիկները, որը որ 27 թվականին Ֆլեմինգը կարողացավ հայտնագործել, եւ 40-ականներից արդեն մտան լայն կիրառման մեջ, եւ մարդկությունը 100 տարվա ընթացքում 2 անգամ կարողացավ իր կյանքի տևողությունը երկարացնել, հենց առաջի հերթին պինիցիլինի եւ պատվաստումների հետ կապած։ Տեսեք, մեր երկրում ինֆեկցիոն հիվանդություններից մահացությունը կազմում էր մինչեւ 1%։ Սա լրջագույն ձեռքբերում է։ Լրջագույն ձեռքբերում է, երբ որ դու կարողանում ես այդպես ցածր տոկոս տալ, որ մինչեւ 1% դեպքերի պայմանավորված են ինֆեկցիոն հիվանդություններով։ Այս պահին կարծում եմ, որ COVID-ի հետ կապած մտահոգի չէ լինելու, որովհետև դա չի համարվում կառավարելի։ Ինքը կառավարելի իր եզրույթի բուն իմաստով, պատվաստումների և սպեցիֆիկ բուժման հետ կապված, ինքը կառավարելի չէ այս պահին աշխարհում։ Իսկ որքանով է մոտ այդ պատվաստանյութի ապագան, հաշվի առնելով, որ աշխարհի տարբեր անկյուններում ընդանում են նույնիսկ կլինիկական փորձարկումներ պատվաստանյութի։ Գիտեք, գերպետությունները այսօր պարբերաբար հայտարարում են միջև տարվա վերջ կարող են ունենալ, եւ ես տեսնում եմ այստեղ շատ նուրբ երանգներ, որոնք կարող են ունենալ սոցիալական, քաղաքական, աշխարհագրական փոփոխությունների հետ կապված, ուրեմն մոտեցումներ, հաշվի առնելով, որ այդ պատվաստանյութը չի կարող մնալ զուտ բժշկական գործիքակազմ, եւ այսօրվա այս գլոբալիզացիայի հեռակառավարման սոցիալական ցանցերի դարում կարող է շատ լուրջ լծակ դառնալ առհասարակ, որը եւ ներում է հակազդեցության եւ իհարկե այդ քննարկումները, որոնք որ սկսում են ծավալվել սոցցանցերում, հիմնականում կապված են հենց այդ երևույթի հետ։ Պան Մուրադյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար եւ մեր հեռուստատողներին հիշեցնեմ, որ ազատության հարցերին պատասխանում էր Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Առողջ եղեք։